Գիտեք արդյոք արևմտահայերենի մասին։ Այո, Ճանաչում եք արևմտահայ կամ հանդիպել եք արևմտահայերեն լեզվակիրների։ այս բան չեմ կարող, բայց շատ եմ շփվել արևմտահայերի հետ, շատ լավ հասկանում։ Կարծում եք կարևոր է արևմտահայերեն լեզվի պահպանումը Այո, ինչի՞ չէ։ և լեզվի ներառումը կրթական համակարգ։ Գիտեք արդյոք արևմտահայերենի մասին։ Ճանաչում եք արևմտահայ կամ հանդիպել եք արևմտահայերենի լեզվակիրների և կարողանում եք արդյոք հասկանալ արևմտահայերեն։ Կարծում եք կարևոր է արևմտահայերենի լեզվի պահպանումը և լեզվի պահպանման գործում լեզվի ներառումը դեպի մեր կրթական համակարգ։ Գիտեք արդյոք արևմտահայերենի մասին։ Որոշակի։ Ճանաչում եք արևմտահայ կամ հանդիպել եք արևմտահայ լեզվակիրների։ Համարյա չէ։ Իսկ հասկանում եք արևմտահայերեն։ Կիսատ։ Կարծում եք կարևոր է արևմտահայերեն լեզվի պահպանումը։ Ну կարևոր է, բայց իրանց համար արևմտահայերի համար է, բայց մեզի բնական է պիտի պահպանել իրանց լեզուն է։ Մեն էլ մեր խոսակցականն է արդեն։ Գյումրեցու։ Իսկ պահպանման գործում կարծում եք ճիշտ կլինի արևմտահայերենը ներառել մեր կրթական համակարգ։ Ցանկալի է, վատ չի լինի։ Ամեն դեպքում հայոց լեզու է։ Գիտեք արդյոք արևմտահայերենի մասին։ Ինչ որ անցել ենք դպրոցը, չեմ կարծում խորը գիտենք։ Իսկ ճանաչում եք արևմտահայ կամ հանդիպել եք արևմտահայերենի լեզվակիրների։ Իսկ կարողանում եք հասկանալ որոշ Դժվարությամբ, շատ դժվարությամբ չէ։ Հա, շատ դժվարությամբ։ Դե հիմնական շենքել օգտագործում չի այդպես։ Կարծում եք կարևոր է արևմտահայերեն լեզվի պահպանումը։ Հիմի հա կարծում եմ, ինձ թվում է, որ ավելի շատ պետք է հա։ Իսկ լեզվի պահպանման առումով կարևոր կլինի, որ լեզուն ներառենք մեր կրթական համակարգ։ Հա, շատ օրինակ կուզենայի, որ ֆինանսները ոչ մի չեն հասկանում, դժվարությամբ, ուսանց մատերի արանքով անցենք անցանք, բայց եթե դաս լինի, թե կարելի է սովորել, որտեղ շատ կարևոր բաներ կա, որ կարելի է։ Արևմտահայերենի մասին։ Չէ։ Իսկ ճանաչում եք արևմտահայ կամ արևմտահայ լեզվակիրների հանդիպել եք։ Ջուրիում ավեք մեկ։ Կարողանում եք հասկանալ արևմտահայերեն։ Որոշ։ Կարծում եք կարևոր է արևմտահայերեն լեզվի պահպանումը։ Հա։ Հիշողություն է։ Մեր պապը այդ ավելի որը միշտ մնում է։ Իսկ պահպանման հարցում կարևոր կլինի, որ լեզուն ներառվի մեր կրթական համակարգը։ Հա։ Մեծ սիրով։ Որպես հայրենի որևէ ճյուղ։ Շատ լավ։ Ճանաչում եք արևմտահայ կամ հանդիպել եք արևմտահայերենի լեզվակիրների։ Այո, Կարողանում եք հասկանալ արևմտահայ։ միանշանակ։ Կարծում եք կարևոր է արևմտահայերենի լեզվի պահպանումը։ Միանշանակ։ Եվ լեզվի պահպանման գործում կարծում եք կարևոր է լեզուն ներառնել մեր կրթական համակարգը։ Ժամանակ ներառված էր դպրոցական ծրագրում, հիմա ես ծանոթ եմ դպրոցական ծրագրին իրականում։ Հայերենի մասին։ Այո, ոչ չէ։ Ճանաչում եք արևմտահայ կամ հանդիպել եք արևմտահայ լեզվակիրների։ Կարողանում եք հասկանալ արևմտահայ։ Կարծում եք կարևոր է արևմտահայերենի պահպանման հարցում լեզուն ներառել մեր կրթական համակարգ։ Շատ լավ կլինի։ Անչափ։ Գիտեք արդյոք արևմտահայերենի մասին։ Այո, գիտեմ։ Տեսել եք կամ ճանաչում եք արևմտահայ լեզվակիրների։ Այո, որոշ մարդկանց ճանաչում եմ։ Ու շատ եմ սիրում արևմտահայերին, որ փողոցում լսում եմ արևմտահայերին ուրախանում եմ։ Հասկանում եք արևմտահայերեն։ Այո, լրիվ հասկանում եմ։ Կարծում եք կարևոր է արևմտահայերենի պահպանումը։ Այո, կարևոր է, լեզվի ճյուղ է։ Հայոց լեզվին ինչ որ վերաբերվում է կարևոր է ինձ համար։ Կարծում եք արևմտահայերենի պահպանման գործում կարևոր է լեզուն ներառել մեր կրթական համակարգ։ Այո,
Ես որ սովորում էի, մեզ արևմտահայերենի բանաստեղծներին, բոլորին մենք անցնում ենք, ճանաչում ենք, անգիր ենք սովորում։ Պետրոս Տուրյանի լճակը, Միսակ Մեծարենց, Ռուբեն Սևակ, Սիամանտո, բոլորը մենք անցնում ենք դպրոցում։ Եվ լրիվ հասկանում ենք արևմտահայերենը, պատմվածքներ ենք կարդում, քրդեր ենք կարդում։ Կարծում եմ կարևոր որ դպրոցական ծրագրում նորից ներառվի։ Շատ կարևոր է։ Մերսի, շնորհակալություն։ Thank you.